Սասնա ծռեր։ Դ հատոր։ Ժ պատում։ Սասնա ծռեր։ Վիպասաց Նուրե Դավթյան։ Գրառողներ Սարգիս Հարությունյան, Արուսյակ Սահակյան։ 1971 թվական, 29 հուլիսի, Թալին, Ներքին Սասնաշեն։ Սանասար եւ Բաղդասար։ Արաբ ելաւ քշեց զորք, եկաւ բռնա զտեղ ըդ աղջկա աբով։ Եկածը տեսածը զըդ աղջիկ, ըդ աղջիկ լուսը գիտը։ Դանուն արաբնին ուրանց, արաբը սերը էլ կռիվ չմենի, կվրեն թխ իդը զաղջիկ։ Թախ գելլի իմալ ենը, իմալ չենը, աղջիկ գսը հայրիկ, դուր զիս երթամ հաշիվենը, աղջիկ մը էր սրիր ջուր։ Չխլին գսը, զարտար ու մեղավոր ու գնիկ ու ջիշ, գեղրնգ, խլինը սպերտ, ինչ մնա մեղ գոխիմ վիս։ Գսը պացինքի 7 տարի չի կը իմ խեչ, շինը 7 սենյակ տրը զիս ինքի, շինը տրը գդանու, գդանու շինը տրը։ Օր մը լգելնի հդվ աղջկանց գսը երթամ օլա ենիմ։ Գերթը ձարվենը, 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 գիկը տնը հեյ գսը Աստված, դու ենի սորպուտ մը ջուր եղնը։ Մեզը ձով կպացվի, քար մը գոխը վրեն ու հանդը աղբուր մը սրեց։ Խմը, շատ խմը, լինգ խմը, մեգլը գիսատ, մեկ Սանասար, մեկ Բաղդասար։ Չեմ գինը Սանասարնը թամամ թե Բաղդասար, գիքը գմնը գսը երկու հոգով իմ։ Երկու հոգով իմ գսին, գացեք սպաննեք, գսը վրեդիս երկ հոգով գնիկ գսպաննիմ, մըչ ծր կյանքին դեսերիկ, գսը ես ազապ աղջիկ իմ, գսինը բը իմալ եղավ, իմալ չեղավ, գփորին գսը ես ջրից իմ երկու հոգով ցե։ Գելնի գեղնի մըչ դասավոր գեղնին տղամարդ։ Գեղնին տղամարդ գելլի դուրս, չտեսած լուս գելլի դուրս գսը, հեյ դադե, ինչ գեր դուրս գսը, թղզիս հանը դարա բերթամ։ Արաբ գսը իմ գնիկնը, չիշխնը երթը։ Օլլա գիքը գիքը գելլի դուրս, գելլի դուրս, ասման դր ճժեր զերգու գենը խորում։ Գսը գացեք սպանեք, գսը իմալը սպանինք, մարդ զուր ուլատ գսպանե, չնը սպաննի։ Չնը սպաննի, գելնի իմալ ենիմ, իմալ չենիմ, գսը ճարը չկանը, ադիզմ կլոխ գուդը։ Ուրամամ գմտալը, ուրմամ գինը, գմտալը, մտալը ու մտալը ու մտալը ու մտալը ու գիլը։ Գսը լավ, այսօր լուսուն գիգանցի գսպաննին, գսը իմալ գսպաննին, գսը գսպաննին։ Հմը գելլին ու յալլա գդիքի Սասուն։ Գիկան իկան իկան հոդի գնգնի սարեր քնի տարի իկան շինինը սպերտ։ Գդավան էլ ըդ աղջիկ գմնա, ըդ աղջիկ մնա հոտ, մնա հոտ, արաբ չիշխնը իգուր խեչ։ Չեմ գինը աղջիկ իմալ գինը, որ ուր ճժեր ազնահուրին, գինը որ աշխրի ազնահուրնին։ Գսն թխիկը գրիվ, թխիկը արաբին։ Արաբսկի չկացե ուր մամու փրվան, գսը թխիկը, արաբ գսը Աստված զմտուր տրը, հդի ազնահուրն, երեխայն, ես իմալ գիշ խնամերթամ, գսը թոբա ես չմերթա։ Հեռու կմնամ ուրընցնե։ Այդ երկու աղբեր եկան շինին սպերտ ու շինին ջախրգան գեղ, տրին գնիկ ճիժինքի ու շինեցին ու եղան աշխարհի դմդմի դեր։ Այդ պերտ որ շինեցին այդ կետի վրա, այդ կետ հմլեը կիկը, հադավան հայ դը պերտ չի։ մեկի դը քովնը, մեկի դը քով։ Գնցնի հա, ընկանոր գելնի քար կպերը քցի դը տուն։ Հեղեղ չելնի 100 հատ քոզը գար հոնը։ Եթաղեկավ մեծ մարդ մը գսը կացեք բերեք շինիկ, գլխադիկ, շինիկ թմմիկ։ Շինին թմմին գսին կացեք բերեք մեծ մարդ մը, որ ինչ տրիկ, իդը բերդի անուն։ Գիգանդ պիծեն գսը Սասնու բերդ։ Գսը հայրիկ, դու ինչ խիսաբրե։ Գսը 2000 տարի։ Գսը քուդուն ավրի իմ ալ, գսը ես արտար իմ եղի։ Գսը տրեք Սասուն, Սասնու բերդ, իդախ տրին։